Թե՛ս դին հետազոտություններով ու մշակումներով զբաղվող կորպորացիայը, որը գործում է ԱՄՆ-ում եւ Հայաստանում, հետազոտությունների եւ մշակումների գծով համագործակցելով միջազգային ավելի քան 15 կենտրոնների հետ, ընկերության Հայաստանյան գրասենյակը հիմնադրվել է 2013 թվականին, ուշադրությունից չի վրիպել նաեւ Արցախը։ Արդեն երրորդ ամիսն է, Technology and Science Dynamics կազմակերպությունը Արցախում բացարել իր ներկայացությունը եւ մենք ունենք այստեղ արդեն մշտական ներկայացուցիչ, որը աջակցելու է ամենօրյա մեր ծրագրերի իրականացմանը Արցախում։ Ինչա մեր ծրագիրը իր մեջ պարունակում։ Առաջինը դա կադրերի IT ոլորտի համար կադրերի պատրաստումն է, եւ երկրորդ գլխավոր հարցը Արցախում նոր ստարտափներ ստեղծելն է։ Technology and Science Dynamics ընկերությունն ապահովում է արդի դինամիկ եւ բազմաֆունկցիոնալ հետազոտություններ հետեւյալ ոլորտներում. արդյունաբերական բիոտեխնոլոգիա, բժշկական ճարտարագիտություն, բիոքիմիա, բիոինֆորմատիկա, բնապահպանական բիոտեխնոլոգիա, էլեկտրական եւ էլեկտրոնային ճարտարագիտություն, մեխանիկա, նանոտեխնոլոգիաներ, տեղեկատվական գիտություն, քվանտային համակարգչային գիտություն եւ այսքանը դեռ ամբողջական պատկերը չէ։ Մենք այստեղ ուզում ենք վերաստեղծել արդեն գոյություն ունեցող 3 տարի մեր Մերգելյան ակումբը, որը իր էությամբ կոչված է իր շուրջը հավաքելու 7000 մասնագետների, ուսանողների, գիտնականների, նրանց, ովքեր ունեն գաղափարներ, լսել նրանց գաղափարները, տալ նրանց ուղղություն, օգնել կազմելու իրենց բիզնես պլանը, ստրատեգիան բիզնեսի, ֆինանսավորել մեր կողմից, ոչ պետության կողմից, եւ օգնել նրանց ստեղծելու փոքր ձեռնարկություններ այստեղ Արցախում։ Ընկերության գործնեայության մեկ այլ հարթակ կրթությունն է։ Այդ շրջանակում Վահան Շաքարյանի երկրորդ այցն է Արցախի պետական համալսարան, դասախոսության թեման այս անգամ բիզնես միջավայրի մասին է։ Ինչ է բիզնեսը, ինչպես դառնալ բիզնեսմեն, ինչն է առաջնային ու կարևորը այդ բնագավառում եւ նմանատիպ մի շարք հարցեր, որոնց գաղտնիքներն իր սեփական փորձով ուսանողների առաջ բացում է TSD ընկերության տնօրենը։ Սա շար է տարբեր դասախոսությունների, սա նաեւ այն ինչ որ չեն սովորացնում ոչ մի համալսարանում։ Ոչ միայն Հայաստանում կամ Արցախում, այլ ընդհանրապես ամբողջ աշխարհում չկա այդպիսի դասընթացներ, որտեղ սովորեցնեն, թե ինչպես մտածես, ինչպես քեզ պահես, ինչ վարկագից ունենաս, ինչին ուշադրություն դարձնես, որպեսզի կարողանաս հաջողության հասնել։ Ընկերության մշակումների շարքում են թվային գիտահետազոտական եւ հետաքնչական տեխնոլոգիաներն ու սարքավորումները, բջիջային սարքավորումներն ու դյուրակիր համակարգիչները, արևային եւ հեռահաղորդակցության սարքերը, կրթական լաբորատորիաները եւ այլն։ Այդ ուղղությամբ առաջին քայլերն Արցախում արդեն մեկնարկել են։ Մենք ստեղծում ենք համար առաջի դպրոցի հիման վրա լաբորատորիա, հենց առնթաբի եւ առնֆոների համար, որպեսզի բարձր դասարանցիները սկսեն ավելի մոտիկի ծանոթանալու մեր հայկական ուրեմն բրենդին, առնթաբին, առնֆոնին, սովորեն նրա մասնիկների մասին, թե ինչպես են աշխատում հավաքման պրոցեսին։ Մենք հիմա վերել ենք մեզ հետ միասին համապատասխան լաբորատորիայի գործիքները, որոնք հիմա իմ կոլեգաները տեղադրում են համար առաջին դպրոցում։ Արցախում իր գործնեայության առումով ընկերությունը նպատակադրված է վճռական, ճիշտ է դանդաղ, բայց առաջընթաց արդեն նկատվում է, վստահեցնում է TSD ընկերության տնօրենը։ Կարծում եմ, որ մենք դանդաղ ենք առաջ գնում, բայց ցավոք սա դրանք այև օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ, իհարկե ժամանակ ամենալավ դեղամիջոցներ, մենք համառ ենք, մենք չենք գնալու, մենք չենք լքելու Արցախը, պիտի անենք, պիտի հասնենք, որտեղ մեզ շատ են օգնում եւ տեղական կառավարության անդամները եւ համալսարանի դասախոսական կազմը, մենք մեկը անելու ենք։ Եթե Հայաստանի եւ Արցախի երիտասարդությանը աշխատանք, լավ աշխատավարձ ու հնարավորություններ տանք, կարող են արբանյակել կառուցել, դրանում առավել քան վստահ է Վահան Շաքարյանը։ Գենադի Երեմյան, Միրուժան Հայրապետյան, օր